Ողջույն սիրելի արշավասերներ, Արմատրիոտ սպորտարշավական ակումբը այս անգամ ուղղություն է բռնել դեպի Արալեր, որը գտնվում է Տոտակի մարզում, Տոյի մակարդակից 2605 մետր բարձրության վրա։ Ի դեպ, մեր ակումբի արշավներին կարող եք միանալ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով կամ այցելելով մեր Instagram-յան, Telegram-յան և Facebook-յան էջեր, հղումները ներկայացված են տեսանյութի նկարագրությունների բաժնում։ Լեռը հանգածրաբուխ է, գտնվում է Ղազախ և Հրազդան գետերի միջև։ Լեռն ունի հարուստ բուսական և կենդանական աշխարհ, և նաև դա է պատճառը, որ Արալեռը լեռնագնացների կողմից սիրված գագաթներից մեկն է։ Բարձացանք ես թեքությամ շատ դժվար է, բայց ստացվեց։ Մենք նայք ես թափերի բարձրության իմ ասար բարձանալուց, ուտ ես կանի մեջ ու անդա տասնես։ Ստավանդության լեռը կոչվել է Արագեղեցիկ արքայի անունով։ Ասուր ես տարի Թագուհի Շամիրանի դեմ ճակատամարտի ժամանակ Արան իր զորքը տեղակայել էր Արալեռան ստորոտում, Շամիրամը տեղակայվել էր Հատիսի լանջին։ Համաձայն լեգենդի Արալեռը դա հենց Արագեղեցիկի մարմինն է, որը ընկել է ճակատամարտի ժամանակ։ Հերվիս լեռը իրոք նմանվում է ձեռքերի կրծքին դրած պառկած մարդու։ Այստեղ գրանցված են մոտ 650 տեսակի բույսեր, որոնք ազգում են Հայաստանի բուսականության 20%-ը։ Արալեռը մեծ տարածք է զբաղեցնում, այդ իսկ պատճառով բազմազան են նաև ռելիեֆը, իսկ անապատներին հաջորդում են անապատներ, իսկ մասնատված զորակներում հանդիպում են անտառապատ տարածքներ։ Այդ գեղեցկությունը աննկարագրելի հիացմունք առաջացրեց մեր արշավականների մոտ։ Արալեռան լանջին այժմ կա մի գյուղ, որը կոչվում է հենց արքայի անունով, Արայի գյուղ։ Քչերն են հիշում այս լեռան առաջին անունը, Ծաղկեվան։ Այժմ այդպես են անվանում լեռան լանջին գտնվող վանքը, որը փորված է Քարանձավի մեջ։ Վերջինս հայտնի է նաև Քարանձավից անդադար հոսող ջրով, որն ունի բուժիչ հատկություններ։ Վանքն այլ կերպ անվանում են նաև Կույս Վարվարայի վանք, Ծաղկեվանքը Կույս Վարվարայի մահարձանն է համարվում։ Բնական Քարանձավում գտնվող այս մատուռի մի քանի ավանդազրույց կա։ Ըստ առաջին ավանդազրույցի, քրիստոնյա Վարվարա Կույսը, փախչելով կրապաշտ հորից, թաքնվել է Արայի լեռան Քարանձավում։ Հայրը հետապնդել է աղջկան, գտել և սպանել նրան։
Հատակվելուց առաջ Վարվարան Աստուց խնդրել է, որ ծաղիկ եւ կարմրոք հիվանդություններ ունեցող մանուկները բժշկվեն իր անունով։ Ըստ հավատալիքի Աստված կատարել է նրա խնդրանքը, եւ Վարվարայի բարեխոսությունը խնդրող ծնողների զավակներն ազատվում են այդ հիվանդություններից։ Հայարաքելական եկեղեցին այս հավանդությամբ է մեկնաբանում Արայի լեռան վրա գտնվող ուխտատեղի անվանումը։ Իսկ ըստ երկրորդ ավանդազրույցի, բնակալ իշխանը փորձել է ուժով տիրանալ գեղեցկուի ծաղիկին։ Ծաղիկն էլ նրանից փախչելով թաքնվել է Արայի լեռան քարայրում։ Աղջկան հետապնդող իշխանը լեռան ստորոտում հանդիպել է մի հովի, որը նրան հայտնել է ծաղիկի տեղը, եւ այդ պահին էլ մատնիչ հովիվ իր ոչխարներով քարացել է։ Իսկ ծաղիկը, կորցնելով իշխանից ազատվելու հույսը, բարձրացել է ժայռի վրա եւ ցած նետվել։ Ըստ այս ժողովրդական ավանդազրույցի, այդ օրվանից էլ ծաղիկի թաքստով դարձած քարայրի առաստաղից սկսել է ջուր հոսել, որն ըստ հավատացյալների նահատակ կույսի արցունքներն է։ Այոց աշխարհը միշտ աշկի է ընկել իր պատմական մեծ անցյալով եւ իր խորհրդավորությամբ։ Երբեք չի կորցրել հայտնահապետից մեզ բաժին հասած հաղթական վեհությունը։ Երեք միշտ հավատարիմ հայողի եւ այն փառահեղ պատմությանը, որը կերտվելու է հենց ձեր ձեռքերով։